Հանրապետությունում կա 51 իմ ինֆորմացիան այդպիսին է, 51 տեղական կառույցներ այս գերատեսչության, անհասկանալի է, այն քիչ կառույցներից մեկն է Շենգավիթը, որ վերահսկիչ պալատ եւ այլն ստուգումներ են կատարել, շատ մաքուր է եղել, շատ փայլուն են աշխատած եղել, ինչու պետք է դա տեղի ունենար, ես եթե կազմակերպված խումբեր, ինչու է այդպես, ես հարց եմ տալիս հատկապես մեղադրողին, բարձրաձանի ձեր ղեկավարներին, ես ոնց եք քննություն կատարել, մինչև 2010 թվականը այդ դեպոնացվածների հաշվով կենտրոնական ապարատներ ֆունկցիաները կատարում, այդ 2010 թվականին, 9 թվականի դեկտեմբերին, եթե չեմ սխալվում, ի՞նչ փոխվեց, ով փոխեց, ում ցուցումն էր, որ հանկարծ ասեցին, գիտեք ինչ կա, դա պետք է գնա տեղերը, այնտեղից պետք է դիմումը գրեն, չէ, չգիտես ինչեր, ինչեր անեն, կարող եք ճշտել, եւ հաջորդը իմ այս պատասխանին ռեպլիկով կպատասխանեք, եւ ինձ հայտնի է նաեւ, որ գլխավոր դատախազության ընդհանուր հսկողությունն է, թե որն է սեփականության դեմ ուղված հանցագործությունների վարչությունը, ինչ է, այն ժամանակ մտել են կենտրոնական ապարատ, տեսել են դրանք, ինչու այդպես են առաջնանում, այդպես է պրոֆիլակտիկա իրականացում, կամ միայն այս գերատեսչությունում է, որ այսպիսի երևույթներ է եղել, ես շատ ցավ եմ ապրում, բոլորի համար էլ, թողտվությունն է, պետք է եղել, պահանջել են այսպես, հետո էլ հանկարծ պետք է քաղության նախաձեռնային դարձրել են, եւ այս քաղության նախաձեռնի մեջ հատկապես իմ երկու պաշտպանյալներ են, որ մարդիկ հրաժարվել են, ոչինչ չեն արել, ինչու համար է քրեական պատասխանության ենթարկում, դրա համար ես խնդրեցի ֆունկցիոնալ պարտականությունները մի հատ նայեք, եւ հարգելի դատարան, խնդրում եմ հատկապես այդ հանգամանքներին ձեր ուշադրությունն եմ հրավիրում, որովհետեւ գտնում եմ, որ թե Դանելյանը, թե Մարտիրոսյանը հանցագործություն չեն կատարել, կամովին հրաժարվել են հանցագործություն կատարելուց եւ նրանց անպարտ ճանաչել, իսկ եթե հանկարծ այնուամենայնիվ կկատարեի, չգիտեմ, հույսատեղ էլ չի մնացել, օրորի ունքը սարկելու փոխարեն աշկելա դուրս գալիս, արդարադատության համակարգի հետ կապված, որովհետեւ ես արդեն լսում ենք, ասում են 3-րդ փուլ, 4-րդ փուլ են գնում համակարգը կարգավորելու, այնուամենայնիվ հույս չդնելով դատարանի վրա, որ անկողմնակալ է, արդար եւ այլն, բայց անձնապես ճանաչելով նախագահ ու դատավորին, ես կխնդրեի, որպեսզի նաեւ հաշվի առնեն պարոն Մարտիրոսյանի բազմավաստակ գործնեությունը այդ բնագավառում, նրա առողջական վիճակը, ինքնախուստովանական ցուցմունքները, անկեղծ ցուցմունքները, եթե հանկարծ չկարողանաք, չգիտեմ, երիկամը, դուխը չբավարարի, որ այս անձնավորության նկատմամբ արդարացման դատավճիռ կայացնեք, այնուամենայնիվ գոնե հաշվի առնելով վերենշվածները, այդ անձնավորության նկատմամբ ազատազրկման հետ չկապված պատիժ նշանակեք, շնորհակալություն։ Աշոտ Աբրահամյանի նկատմամբ կիրառել է նաև Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 2011 թվականի մայիսի 26-ի Հայաստանի Հանրապետության անկախության հռչակման 27-րդ տարեդարձի կապակցությամբ համաներում հայտարարելու մասին որոշումը և նշնորդում եմ առաջին Աշոտ Ռազմիկի Աբրահամյանի նկատմամբ կայացնել արդարացման դատավճիռ, այդպիսին չկայացնելու դեպքում Աշոտ Ռազմիկի Աբրահամյանի քրեական օրենսգրքի 179-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին երկրորդ կետերով մեղավոր ճանաչելու դեպքում նրա մեղադրանքի ծավալից հանել սույն ճառում կկայակոչված դրվագները և երրորդ նրան 179-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին երկրորդ կետերով մեղավոր ճանաչելու դեպքում նրա նկատմամբ կիրառել քրեական օրենսգրքի 64-րդ հոդվածը և նշանակել նախատեսված պատժից ավելի մեծ պատիժ, ինչպես նաև կիրառելով քրեական օրենսգրքի 79-րդ հոդվածի 2-րդ մասի պահանջները նրան ազատել պատժի կռումից, ավելի դատարան նշեցի նաև նրա նկատմամբ կիրառել համաներման ակտը։